Ողջունում եմ սիրելի հայրենակիցներ, ինչպես ամեն շաբաթ, այս շաբաթ նույնպես սկսում ենք մեր լայվը 5 հարց Արմեն Աշոտյանին շրջանակներում։ Շարունակում ենք մեր շարքը և խնդրում եմ մինչ եթերը սկսելը լինել ակտիվ, կոմենտներ գրել, հարցեր գրել Արմեն Աշոտյանին, տարածել լայվը և լինել ավելի ակտիվ։ Սա այն դեպքում, երբ մեր երկրում իրավիճակը ծայրահեղ պայթունավտանգ է, կարծում եմ, որ շատերը կունենաք Արմեն Աշոտյանի պատասխանների կարիքը ձեր հարցերին, և կարծում եմ, որ Արմեն Աշոտյանը այս պահին հենց պակասում է մեզ, որ իր լայվերով, իր խորհուրդներով, իր ուղղորդումներով և ցուցումներով լինի ազգի կողքին։ Սկսենք հարց առաջին, Սիրարփի Հակոբյան։ 6 տարի առաջ Սերժ Սարգսյանը հրաժարական տվեց և իշխանության եկավ Նիկոլը, չեք փոշմանել, որ ձեր քաղաքական թիմը իշխանությունը հանձնեց Փաշինյանին։ Մինչև բուն հարցին պատասխանելը ընդգծեմ, որ ձեր ձևակերպման մեջ երկու փաստական սխալ կար։ Նախ մեր թիմը իշխանությունը չի հանձնել, այլ իշխանազավթման իրական տերերը ժողովրդի միջոցով իշխանությունը մեզանից վերցրեցին։ Եվ երկրորդ, Սերժ Սարգսյանի և Նիկոլ Փաշինյանի պաշտոնավարումների արանքում մոտ երկու շաբաթ կառավարության ղեկավար է եղել Կարեն Կարապետյանը։ Ինչ վերաբերվում է փոշմանելուն, ապա նման ձևակերպումները ոչ մի վերաբերական հետևանք չունեն։ Ես էլ կարող եմ ավելի մեծ հիմքով ապրիլի 23-ին Սերժ Սարգսյանի հրաժարականը տոնող 100 հազարավոր իմ հայրենակիցներին հարցնել. Չեք փոշմանել։ Իսկ ես անձամբ ափսոսում եմ, որ ավելի հասանելի և հասկանելի չէի ժողովրդի համար, որ ավելի կոշտ ու կտրուկ չէր հայ ժողովրդի տունը քանդողների նկատմամբ, որ ավելի բծախնդիր չէի քաղաքական և անձնական շրջապատների հանդեպ, որ ավելի էֆեկտիվ և արդյունավետ չէի որպես քաղաքական գործիչ և ղեկավար։ Բայց եկեք իմ ֆսիխոանալիզներով հիմա չզբաղվենք, ավելի կարևորը չմոռանալ 2018-ի սխալները, չկրկնել դրանք հիմա, և ավելի կարևորը ուղղել այդ սխալները։ Ի դեպ, հիշում եք, Սերժ Թանկյանը հեղափոխության նվիրված ֆիլմ էր թողարկել, որ այդպես էլ հայ հասարակությունը չդիտեց։ Այ հիմա այդ ֆիլմը ցուցադրելու ճիշտ ժամանակն է, ասում եմ ամենայն լրջությամբ, որովհետև վստահ եմ, որ հիշողության թարմացումը կարևոր էներգիա կտա բոլորիս վերացնելու 2018-ի կործանարար արդյունքը։ Հարց 2, Նաիրա Մարտիրոսյան։ Տավուշի թեմի առաջնորդ Բագրատ Սրբազանը պայքարում է ժողովրդի կողքին, ինչ եք կարծում, ժամանակը չէ, որ եկեղեցին կոշտ հայտարարությամբ հանդես գա։ Եկեղեցին ճիշտ այնտեղ է, որտեղ որ պետք է լինի, իր ժողովրդի կողքին։ Նրա ակտիվությունն էլ հեճուկս Փաշինյանական ողմակի վայրաչոցների շատ բնական է և հիմնավոր։ Չէ, որ հայ առաքելական եկեղեցին լոկ կրոնական կազմակերպություն չէ, այլև հայ ժողովրդի ազգային ինքնության պահպանման կարևորագույն կառույցներից մեկը, որի բացառիկ առաքելությունը այս հարցում ամրագրված է նաև ՀՀ սահմանադրությամբ։ Հաշվի առնելով, որ Նիկոն լայնածավալ հարձակում է իրականացնում մեր ինքնության դեմ, եկեղեցին ունի և իրացնում է իր իրավունք պաշտպանել այն։ Իշխանական հիստերիայի հիմքում նաև այլ շարժառիթ կա։ Այս 6 տարիների ընթացքում Փաշինյանին հաջողվել է կազմակերպել գրեթե բոլոր պետական և ազգային կառույցները, բացի հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցուց, որի վարկանիշը շատ ավելի բարձր է, քան Փաշինյանական կցորդների վերածված իշխանությունների 3 ճյուղերը միասին վերցրած։ Սակայն ժողովրդական պայքարի ամբողջ բերը թողնել եկեղեցու վրա նույնպես չի կարելի, և հասարակության տարբեր հատվածներ, ներառյալ քաղաքական շրջանակները, պետք է իրենց բաժին ծանրությունը կրեն սեփական ուսերի վրա։ Անշնորհակալ գործ է եկեղեցուն իր առաքելության մեջ հրապարակավ խորհուրդներ տալը, իրենք գիտեն հայ ժողովրդի ակնկալիքները, հույսերը, հույզերը, և դրանք արդարացնելու համար կշարունակեն իրենց ազգային և հոգևոր ծառայությունները, առիթից օգտվելով կոչ եմ անում բոլոր ավանդական հոգևոր կրոնական կառույցներին անմասն չմնալ Հայաստանի համար այս ճակատագրական պայքարից։ Հարց 3, Սամվել Նահապետյան։ Մեհեր Գրիգորյանը հանդիպել է այսօր ԱՄՆ դեսպանին, չեք կարծում, որ այս պրոցեսներն ուղիղ կապ ունեն այս հանդիպումների հետ։ Հայաստանի ներսում և Հայաստանի շուրջ տեղի ունեցող զարգացումների դետալները ընդգծում են ընդհանուր պատվեր։ Ոչ ԱՄՆ-ն, ոչ ԵՄ-ն հայ ժողովրդի թշնամիները չեն, բայց ստեղծված իրավիճակում փորձում են մաքսիմալ կապիտալիզացնել իրադարձությունները հոգուց սեփական շահերի։ Վերջի վերջո, թե Արևմուտքից, թե Ռուսաստանից հնչող վերջին արգումենտը այն է, որ երկրի ղեկավարը Նիկոլն է, մեզնից ինչ եք ուզում։ Անշուշտ այդ փաստարկը ազնիվ չէ, գոտկատեղից ներքև հարված է հիշեցնում։ Նախ Նիկոլի վարչապետության մեջ երկու բևեռներն էլ ունեն իրենց թողած մատնահետքերը, և երկրորդը հայ ժողովրդի իրական բարեկամները այդպես չպիտի վարվեն։
Բոլորն են տեսնում, որ Նիկոլը գեոպոլիտիկ առումով անմեղ սունակ է եւ Հայաստանը տանում է ինքնասպանության։ Ոնց որ Կիևյան կամուրջի մոտ ձորը նետվող մարդ տեսնեք եւ փոխանակ ոստիկանություն շտաբ կանչեք կամ համոզենք, որ չթռնի մեկը լայվ մտնի դիտումների խաթր ինքնասպանություն ուղիղ եթերում հերարձակելու։ Մյուսը քաջալերի ճիշտ է անում ախպեր ոճի մեջ։ Մյուսը գտնի նետվողի հարևաններին եւ հետները քննարկի նրա հողամասի ճակատագիրը։ Սրտացավ մարդիկ այդպես չեն վարվի։ Նույնը Հայաստանի ներկայ իրավիճակին է վերաբերվում։ Հարց 4-րդ, Նարեկ Ղամբարյան։ Պուտինը եւ Ալիևը շատ ջերմ հանդիպում են ունեցել։ Պեսկովն ասում է, որ Ադրբեջանը իրենց դաշնակիցն ու բարեկամն է, մենք միայնակ ենք մնացել։ Ակնհայտ է, որ ռուս-ադրբեջանական ջերմացած հարաբերությունները Փաշինյանի գեոպոլիտիկ ավանտյուրայի համար ոչ թե պատճառ են, այլ առիթ, պատրվակ։ Ավելին, Նիկոլի նման քաղաքականությունը ել ավելի ամրացնում Ադրբեջանի դիրքերը հյուսային ուղղությամբ, իսկ Մոսկվայի որոշ շրջանակների համար արդարացումներ է ստեղծում։ Հիշենք նաև, որ Մոսկվայում կտրուկ ակտիվացել են ադրբեջանական լոբիստները, իսկ հայկական ներուժը թուլացած է եւ ջլատված։ Ավելին, Նիկոլը Հայաստանի դեմ է դրամադրում նաև հայ ժողովրդի երբեմնի բարեկամներին քաղաքական եւ հասարակական շրջանակներից, նույն Վլադիմիր Սալավյովի դեպքը։ Մի ակնկալեք Ռուսաստանից նուրբ խաղ այս ուղղությամբ։ Ռուսական դիվանագիտությունը հմտացել է ճակերտների մեջ, լավ է լինել հմուտ դարբին, քան ոսկերիչ գործելավոճում։ Նույն խորհրդարանական մակարդակում Ռուսաստանի երկու պալատների ղեկավարությունը մեկ լկստվացնում էր Ալեն Սիմոնյանին, մեկ էլ հիմա վրդովում է նրա խոսույթից։ Պաշտոնական Մոսկվան նաև սիմվոլիզմ է սիրում եւ Մայիսյան միջոցառումները Մոսկվայում դիտելու է որպես վերջնական դիագնոստիկ թեստ Նիկոլի համար։ Արդյոք նա կմասնակցի Մայիսի 7-ին Վլադիմիր Պուտինի երտմնակալությանը եւ Մայիսի 9-ին հաղթանակի զորահանդեսին։ Այս հարցերը իրենց համար շատ ավելի սկզբունքային են եւ կարեւոր, քան ԵԱՏՄ գաղթաժողովը Մոսկվայում։ Ելնելով հենց Հայաստանի շահերից պետք է կասեցնել հայ-ռուսական հարաբերությունների քայքայումը եւ վերանորոգել դրանք։ Ինձ համար ակնհայտ է, որ Նիկոլը դա անել չի ուզում եւ չի կարող, եւ ռուսական վիրնիս եւ վսյո պրաշու ոճի առաջարկը չի աշխատելու։ Հարց 5-րդ, Կարեն Մանվելյան։ Հենց Կարեն Մանվելյանը հարցը ուղում է Տավուշից։ Արմեն ջան, մեր տները հանձնում են Թուրքին։ Մենք քանի օր է փողոց ենք փակել, չենք հանձնվում, ոնց պայքարենք, ինչ անենք։ Նախ ուզում եմ իմ լիակատար համերաշխությունն ու սատարումը հայտնել հայրենազրկման դեմ պայքարող Տավուշցիներին։ Ինչպես ասել եմ իմ գործով խայտարակ դատական նիստերից մեկի ժամանակ, եթե ազատության մեջ լինեի, կլինեի Տավուշում։ Սակայն այս պայքարում միայն Տավուշի պայքարը չէ, եւ ամբողջ այս ժողովուրդը պետք է իր վճռական խոսքն ասի եւ ճակատագրական քայլն անի կանխելու մեր պետության փլուզումը, կեղծ սահմանազատման եւ Ադրբեջանի մեր տարածքները հանձնելու դավադիր ծրագիրը ներառում է նաեւ սահմանամերձ մյուս մարզերը, քաղաքներն ու գյուղերը։ Բացի դրանից, այն ինչ կատարվում է հետևանք է։ Պատճառը Փաշինյանն է, եւ միշտ Տավուշցիները պայքարում են հետևանքների դեմ, մենք բոլորս պիտի պայքարենք պատճառի դեմ։ Միայն այս դեպքում է հնարավոր առողջացման եւ կայունացման շանս ունենալ։ Ադրբեջանցին կգա առևտուր կանեք, ստորացուցիչ թեզը չի աշխատել եւ չի աշխատում ոչ մի երկրում, որտեղ սեփական շահերը այլ հարթություններում են դիտվում։ Նույն Brexit-ի հետևանքով անգլիացիք ավելի դժվար են առևտուրանում EMA-ի հետ, սակայն դա չի խանգարում Մեծ Բրիտանիային իրացնել սեփական քաղաքականությունը։ Եթե նման հարցերը միայն առևտրով լուծվեին, ապա նույն EMA-ի ներսում նման խնդիր չէին լինի Ֆլանդրիա, Կիպրոս, Բասերի երկիր, Կատալոնիա եւ այլն։ Իրոք համաշա անելու ժամանակը չէ։ Նիկոլը ունի այդքան բերետ, ոստիկան, քննիչ եւ դատախազ, Հայաստանում այդքան բանդ եւ խուց չկա, որ բոլորին նստացնեն։ Ժամանակն է, որ ժողովուրդը սահմանազատի Նիկոլին եւ սահմանագծի նրա տեղը պատմության մեջ։ Սիրելի հայրենակիցներ, շատ հետաքրքիր էին այսքանն էին Արմեն Աշոտյանից պատասխանները։ Հարգանքով Արմեն Աշոտյան, ՀՀԿ փոխնախագահ, Նուբարաշեն ՔԿՀ, 2604-2024։ Ես խնդրում եմ, որ հարցեր ուղղելիս լինեք ավելի ակտիվ, փորձեք, որ հարցերը չկրկնվեն, եւ մեր սիրելի հայրենակիցներին, հայրենակիցների համար կցանկանամ այս վերջին տողը նորից կարդալ եւ մաղթել բարի հանգստյան օրեր
Եվ մենք կհանդիպենք շաբաթ օրը եկող ժամը 4-ին։ Ես խնդրում եմ ուշադրություն դարձնել այս տողին, որովհետև մեր բոլոր հայրենակիցները, կարելի է ասել, հիմա պայքարում են Նիկոլի դեմ, կլինի Տավուշում, Երևանում, Ալավերդիում, Սևանում, Հրազդանում, Աբովյանում, թե որտեղ, սա համազգային պայքար է։ Եվ այո, Արմեն Աշոտյանը շատ տեղին նախադասություն է ուղղել մեզ բոլորիս և ձեզ բոլորիդ, ժամանակ է, որ ժողովուրդը սահմանազատի Նիկոլին և սահմանագծի նրա տեղը պատմության մեջ։ Եվ այդ սահմանագծելը, կարծում եմ, այն փաստն է լինելու, որ Նիկոլ Փաշինյանը հեռանալու է իր զավթած պաշտոնից, որը իրենը չէ, իսկապես հայ ժողովրդինն է։ Շնորհակալ եմ, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը ժամը 4-ին։